Հովանիսյանն ու խանում Բաղոյանը 1966-ի փետրվարի 19-ից միասին են ապրում։ Համատեղ կյանքի ընթացքում Լորեցի այս ընտանիքն ունեցել է 4 որդի, մնացականը՝ Մերուժանը, Կարենն ու Անդրանիկը։ Այսօր արդեն 6 թորներով շրջապատված ամուսինները նշում են իրենց ոսկե հարսանիքը։ Համլետ Պապն աշխատանքային տարիներին ստացել է բազմաթիվ շքանշաններ, այդ թվում նաև աշխատանքային փառքի 3-րդ աստիճանի։ Կյանքից ստացած կարևոր շքանշանը, սակայն, համարում է իր ընտանիքը։ Պետական աջակցություն մշակութային միջոցառումների ծրագրի շրջանակներում իրականացվող արծաթե, ոսկե և ադամանդե հարսանյաց հանդիսություններին աջակցման նպատակով միջոցառումը համախմբել էր ոչ միայն Հովանիսյան, Բաղոյան ամուսինների, հարազատ բարեկամներին, նաև Մարսպետանի ներկայացուցիչներին։ Բոլոր բաղթանքներ նորվա հերոսներին են ուղղվում, գլխավորապես առողջություն ցանկանալով։ Մաղթում ենք ձեզ քաջարորություն, լորեցուն, բնորոշ երկարակեցություն։ Հայաստանի Հանրապետության լոռու մարսպետ Արթուր Նալբանդյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչպես Համլետ Պապն է ասում, ուզում է, որ յուրաքանչյուր հայկական ընտանիքում համատեղ ուժերով թագավորի ու թագուհու ջանքերի շնորհիվ հաղթահարվեն բոլոր դժվարությունները։ Վերջինս նաև իր գոհունակությունը հայտնեց մարզի ղեկավարին ուշադրության համար։ 50 տարի է միասին ամուսիններով մենք մեր տան մեջ մնացել ենք թագավոր և օրինակ թագավոր։ Ողջանի Արթուր Նալբանդյանը մենք զգացված ենք և շնորհակալություն ենք հայտնում, որ հաշվի առնելով մեր տարիքը և մեր այս բոլոր տանջանքները, որ անցել ենք մեր կյանքի ընթացքում։ Բոլոր կենացների ու մաղթանքների կողքին կրկին անգամ գնահատվում է հայ ազգային արժեքների ու ավանդույթների պահպանման գլխավոր միջավայրը՝ ընտանիքը, որտեղ դաստիարակվում են արժեքներ կրող հայի սերունդներ։ Այսպիսի մի սերունդ էլ դաստիարակել է այս ընտանիքը։ Մարզային իշխանությունն էլ ևս մեկ անգամ հիշեցնում է, որ նրանց կողքին է ու խրախուսում նրանց օրինակելի ընտանիք լինելը։ Մշակույթի բաժնի առաջատար մասնագետն էլ մարզի ղեկավարի անունից հանձնում է նվերներ ու փոխանցում Արթուր Նալբանդյանի մաղթանքները այս ընտանիքին, որտեղ հարսն ու փեսան արդեն 50 տարի միասին են։ Անետ Կապետյան, Արեն Ավագյան, մոլորակ։